Ֆորտունա մարզայինի եթերայինի ընթացքը շարունակում են մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր խոշոր վթարը տեղի ունեցել Լոռու մարզում, կամ եք զոհ վերջինս մահացել է հիվանդանոցի ճանապարհին։ Նախնական վարկածով վթարի պատճառը վարորդի սրտի գաթվածն է, որի հետևանքով մեքենան կորցրել է ինքնակառավարումը և բախվել էլեկտրասյանը։ Հնարավոր մանրամասները ներկայացնում է իմ գործընկերը։ Նախորդային ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Վանաձորում։ Ժամը 18:30-ի սահմաններում Opel Magnus-ի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և բախվել էլեկտրասյանը։ Վթարի հետևանքով Opel-ի վարորդ 33-ամյա Բմուժիկյանը հիվանդանոցի ճանապարհին մահացել է։ Նախնական տվյալներով վարորդի մոտ գրանցվել է սրտի կաթված, որից հետո կորցնելով գիտակցությունը բախվել է էլեկտրասյանը։ Դեպքի վայրում աշխատել են Լոռու ճանապարհային ոստիկաններն ու ոստիկանության Վանաձորի տարոնի բաժնի աշխատակիցները։ Այլ թեմաներից, այսօր մոլորակ լրատվականը փորձել է պարզել, թե ինչ փուլում է գարնանացանը։ Պարզվում է առաջիկա օրերին աշխատանքները ավարտված կլինեն։ Ինչ վերաբերում է ցրտահարություններին, ապա դրանցից խուսափել այս տարի ևս չի հաջողվել։ Առավել շատ վնաս կրած համայնքներում կազմվել են համապատասխան հանձնաժողովներ վնասի չափը պարզելու համար։ Մյուս մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Լոռու մարզպետարանի համայնքներում ավարտին է մոտենում գարնանացանի աշխատանքները։ Մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը նշեց, որ եղանակային բարենպաստ պայմանների դեպքում մարզի 82 համայնքներում առաջիկա շաբաթվա ընթացքում կավարտվի գարնանացանը։ Մարզում գարնանացանի ժամանակ ցանվել է գարի, եգիպտացորեն, արվույտ և կարտոֆիլ։ Եգիպտացորեն ստացել ենք անցյալ տարվանից, ուրեմն 2600 կիլոգրամ եղել է, բոլորը բաշխել ենք արդեն 13 համայնքների, արդեն ցանված է։ 4600 հեկտար նախատեսված է կարտոֆիլի տարածությունը, որ պետք է ցանվի։ Գարին 2700 հեկտար նախատեսված է։ Ներկայումս ամբողջ մարզում ցանվել է 480 հեկտար եգիպտացորեն, մոտ 3800 հեկտար կարտոֆիլ և 2500 հեկտար գարի։ Գրիգոր Հակոբյանը նշեց, որ մինչև օրս գարնանացանի հետ կապված խնդիրներ չեն առաջացել, սակայն վատ եղանակի պատճառով տուժել է միայն գարու դաշտերը, ձիլերը ցրտահարվել են։ Վնասված ձիլերը կազմել է ամբողջ ցանքի մոտ 15%-ը։ Ցրտահարություններ եղել են Մեծ Պառնի, Սարալանջ, Կատնախբյուր և Հարթախբյուր համայնքներում։ Որոշեցինք, որպեսզի պարարտանյութի քանակը մի քիչ ավելացնենք, որովհետև վերևի մասը մի քիչ ցրտահարված է, բայց ներքևի մասը դեռ կանանչակ, կարող ենք վերականգնել։ Այս տարի կառավարության կողմից մաչելի գներով տրամադրվել է նաև ազոտական և ֆոսֆորական պարարտանյութեր։ Ներկայումս ստացվել է 1500 տոննա ազոտական պարարտանյութ, ևս 800 տոննա պետք է տրամադրվի, իսկ ֆոսֆորական պարարտանյութ ստացվել է 70 տոննա պահանջարկի սակավ լինելու պատճառով։ Բախշել ենք արդեն մոտ 50 համայնքների, ֆոսֆորական և կալիումականը, ընդամենը 7 համայնքների։ Ինչ վերաբերվում է ցրտահարված բերքին, գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը նշեց, որ առաջիկա օրերին համայնքներում կկազմվի հանձնախումբ վնասները գնահատելու համար։ Հանձնաժողով կստեղծվի համայնքում, իրենց հանձնաժողով, հետո դա կուղարկվի այդ ակտը մեզ, մենք կգնանք մեր հանձնաժողովում, կուսումնասիրենք և կուղարկենք գյուղատնտեսության նախարարություն։ Գրիգոր Հակոբյանը հույս հայտնեց, որ առաջիկայում եղանակը կլինի բարեհաջող և բերքին վտանգ չի սպառնա։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հայկական բանակը միջազգային ստուգատեստերում էլ կարողացել է ապացուցել, որ տարածաշրջանում լավագույնն է։ Դրա վառապացույցն է նաև վերջերս գրանցված հաղթանակը, որի մրցանակը T90S տանկը բերվել է Հայաստան։ Ապրիլի 27-ին երեկոյան Հայաստանը տեղափոխվել T90S տանկ, այս մասին տեղեկացնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Տանկը արտադրվել է 2015-ի դեկտեմբերին և կհամալրի Հայաստանի զինված ուժերի սպառազինությունը։ Հայ տանկիստների նվաճած մրցանակը տանկային բիաթլոն 2014-ի միջազգային մրցույթում է եղել։ Մրցույթն անցկացվել է Ռուսաստանի Դաշնության Ալբիոն զորավարժանում, որտեղ հայ տանկիստները տարել էին փայլուն հաղթանակ, նվաճելով մրցույթի երկրորդ տեղը։
Որպես լավագույն արտասահմանյան հավաքական մրցույթի կազմակերպիչ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից ստացել են մրցանակ՝ 1 միավոր 96 տանկ։ Ի տարբերություն մրցույթին մասնակցող 12 պետության հավաքականների, հայկական զինված ուժերի հավաքականը կազմված էր նաև ժամկետային զինծառայողներից։ Հաշամատինյան, Մոլորակ։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը համալրվում է նորագույն սարքավորումներով ապահոված շտաբ բուժօգնության մեքենաներով։ Ենթադրենք, ստացվում է զանգ։ Ըստ այժմյան համակարգի պետք է տվյալ շտաբօգնության կայանից մեքենան մերկնի Կանչիվար, իսկ կենտրոնական կառավարման համակարգի ներդրումից հետո այդ որոշումը կկայացնի տվյալ կայանի օպերատորը, դիսպեչերը, և կուղարկի ավելի մոտ գտնվող մեքենան, որը կհասնի ավելի արագ, կխնայվի ժամանակ, կխնայվի ռեսուրս։ Սխալների ուղում շտապօգնության համակարգում։ Այս սխեմայում հստակ կարելի է տեսնել շտապօգնության զանգերը թե Երևանում, թե մարզերում։ Խնդիրը նրանում է, որ մարզերից այս կարևորագույն ծառայություն զանգահարելիս դրանք սխալմամբ որոշ դեպքերում հասնում են Երևանի կենտրոնակայան, որպեսի դրանք անմիջապես հասնեն մարզային կայաներ և չդառնան շտապօգնության մեքենաների ուշ հասնելու պատճառ, հայ ծրագրավորողները խնդրի լուծման ձևեր են մտածել։ Կենտրոնական դիսպեչերական համակարգի ներդրումը լուծում է այս իրավիճակը և քաղաքացին անկախ իր գտնվելու վայրից կատարում է զանգ, միանում է կենտրոնական կառավարման դիսպեչերական համակարգին, որից հետո իր տված կանչը ուղղորդվում է անհրաժեշտ շտապօգնության կայան։ Այսինքն նոր համակարգով զանգահարողը ոչ թե կրկնակի հեռախոսազանգը կկատարի, ձգձգելով երբեմն շատ թանկ արժեցող այդ պրոցեսը, այլ այն կկատարվի անմիջապես էլեկտրոնային եղանակով միասնական բազմամակարդակ համակարգի միջոցով, որը կմիավորի մայրաքաղաքն ու շրջանները։ Հայկական լոկատար ընկերությունը առողջապահության համակարգի, մասնավորապես շտապօգնության ծառայության աշխատանքի ամբողջական արդիականացման և բարելավման ուղղությամբ աշխատում է 2011 թվականից։ Ամեն ինչ մշակել են փուլ առ փուլ։ Ընկերությունը մինչ այդ արդեն Սոչիի շտապօգնության ծառայության համար հատուկ GPS համակարգ էր նախագծել, որը և հաջողությամբ կիրառվում է։ Հայ մասնագետները նախ և առաջ շտապօգնության մեքենաներում GPS համակարգերի ներդրման ծրագիր են իրականացրել, նաև շտաբ կանչերի էլեկտրոնային գրանցման և սպասարկման համակարգի ներդրման ուղղությամբ են աշխատել։ Այս ամենը մի քանի անգամ արագացրել է շտապօգնության զանգերի ընդունումն ու փոխանցումը։ Մեկ 03 օպերատիվ ծառայությունում պատմում են, որ նոր տեխնոլոգիաների շնորհիվ էապես բարելավել է ծառայության աշխատանքը։ Կանչ ընդունել, գրանցել և արագ կողմնորոշվել։ Այս ամենը կարողանում են արագ կատարել հայ մասնագետների ստեղծած համակարգի շնորհիվ։ Տվյալ տաբլոն ցուցադրում է Երևան քաղաքի բրիգադաների կարգավիճակը, տվյալ պատ։ Կապույտ գույնի, դա նշանակում է, որ ընթացքում են կանչի մեջ են։ Կարմիր գույնի ներկայացուցիչը, որ արդեն տեղափոխվում է հիվանդանոց։ Համակարգչային էկրանին տեսնելով համապատասխան ուղղությունը ծառայությունից շտապօգնության խմբին հնարավոր է անմիջապես ուղղորդել վարկյանների ընթացքում 7-ից 15 րոպե ըստ կարգի։ Այս ընթացքում շտապօգնության խումբը պետք է արդեն հասնի համապատասխան զանգի հասցեով։ Նոր համակարգը հնարավորություն է տալիս այդ ժամանակը երբեմն ավելի կրճատել։ Այս համակարգը դրա համար շատ լավ է այդ առումը, որ եթե ունեն 43 բրիգադան, հիմա ազատ է, չէ՞։ Եթե ես կանչ ստանամ Էրեբունի փողոց վթար ու փոխանցեմ ամիջապես 43 բրիգադան, 43 բրիգադան մի ռոպեից կարող է հայտնվի այդ վթարի վայրում։ Այդ 7-ից 15 ռոպեն միջին ճիվն է։ Հիմնականում Երևանում կիրառվող այս հնարավորություններն առաջիկա տարիներին չեն սահմանափակվի միայն մայրաքաղաքով։ Երևանում և մարզերում մեկ միասնական կենտրոնական կառավարման համակարգի ներդրում և ամբողջությամբ շտապօգնության օղակում աշխատող մեքենաների համալրում GPS համակարգով։ Սա նախատեսվում է 2016-2020 թվականների շտաբ բժշկական օգնության ծառայության արդիականացման զարգացման ռազմավարական ծրագրով, որը քննարկվեց և հավանության արժանացավ կառավարության ապրիլի 15-ին իստում։ Անցած 5 տարիներում բավականին արդիականացրել ենք եւ ավտոմեքենաների պարկը, եւ բժշկական օգնության սպասարկման իրավական դաշտը։ Օրերս հաստատված ծրագիրը արդեն մի քանի տարի արդիականացվող այս կարևորագույն օղակի բարեփոխումների շարունակությունն է միայն։ Այն ուղղված է համակարգի առավել մատչելիությանը։
բոլոր մակարդակներում շտաբ բժշկական օգնությունը պետք է ունենա տեղեկատվություն մեկը մյուսի մասին, այսպես ասած միասնական տեղեկատվական բազա պետք է լինի։ Մեկ, առաջինը պետք է լինի ընդհանուր օպերատորային համակարգ, այստեղ մենք տեղադրել ենք արդեն իսկ այդ process-ը ընթացքի մեջ է, տեղադրել ենք GPS համակարգեր յուրաքանչյուր ավտոմեքենաների վրա, որը շատ արագ կարողանում է ինֆորմացիա տալ ավտոմեքենայի տեղակայման, նրա կատարած աշխատանքի, եթե ինչ էտապում է գտնվում այդ աշխատանքը, որը շատ ավելի կանոնակարգելի է դարձնում ընդհանուր միասնական գործունեությունը։ Այժմ շտապօգնության համակարգում գործող մեքենաների գերակշռող մեծամասնությունը, ավելի քան 80%-ը, 167 մեքենաներ արդեն իսկ ունեն GPS համակարգ ու անհրաժեշտ սարքավորումներ, մնացածը սպասում են իրենց հերթին։ Համակարգը ամբողջությամբ պատրաստ է, այս պահի դրությամբ կենտրոնացված կառավարում իրականացվում է դեռևս միայն Երևանում, սակայն ծրագրով նախատեսվում է, որ համակարգին պետք է միանան Հայաստանի Հանրապետության բոլոր շտապօգնության կայանները։ Ինչպես առողջապահական համակարգի, այնպես էլ տեխնոլոգիական ոլորտի մասնագետները փաստում են, նոր միասնական համակարգի շնորհիվ շտապօգնության ամբողջ գործընթացը հնարավոր կլինի իրականացնել կենտրոնացված սկզբունքով, ինչի արդյունքում բուժօգնության օպերատիվությունը էապես կբարձրանա հատկապես շրջաններում։ Ապրիլի 26-ից 28 Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության տարածքային զարգացման հիմնադրամի փորձագետների կողմից անցկացվել մասնակցային պլանավորման տեխնոլոգիաներ դասընթացը, որին ներկա են եղել Լոռու մարզպետարանի թիմ և ծրագրերի բաժնի մասնագետները։ Հաջորդ ռեպորտաժը Թումանյանի տարածաշրջանից է։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության ու Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության միջև համաձայնեցված տարեկան աշխատանքային պլանի համաձայն Լոռու մարզի Թումանյան համայնքում Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության աջակցությամբ անցկացվեց մասնակցային պլանավորում տեխնոլոգիաների դասընթացը։ Դասընթացն անցկացվում է համայնքների խոշորացման քաղաքականության շրջանակներում, որպես համապատասխան տեխնիկական ինքնակառավարման մարմինների կարողությունների զարգացման ուղղված Հայաստանի Հանրապետության կառավարության միջոցառումների բաղադրիչ մաս։ Դասընթացն իրականացնում են տարածքային զարգացման հիմնադրամի փորձագետները։ Սա տարբերվում է քառամյա ծրագրերի մշակման գործընթացից, ինքը ուղղված է տնտեսական զարգացման ծրագրերին և այն կարողություններին, որոնք անհրաժեշտ են տնտեսական զարգացման ծրագիր մշակելու, համատեղ հանդես գալու իբրև համայնք այլ գործընկերների հետ աշխատանքներում։ Արմեն Քեշյանի հավաստմամբ ծրագիրն ուղղված է նաև միջամայնքային կապերի ամրապնդմանը և ոչ միայն։ Մասնակիցների ներկայությունն արդեն ոգևորում է, խոսում ծրագրի նկատմամբ հետաքրքրության առկայության մասին, ասում է Քեշյանը։ Սա երկկողմանի գործընթաց է, շահագրգռվածությունը, այն ինչով մենք եկել ենք Թումանյան համայնք, հույսով եմ, որ կհետաքրքրի մարդկանց ու այն նախնական շահագրգռվածությունը, որ ակնհայտ է և դուք եք տեսնում, հիմա մարդիկ ակտիվ մասնակցում են այս աշխատանքին, ինքը շատ ինտերակտիվ դասընթաց է, արդեն ոնց որ գնդակը մեր դաշտում է, մենք պետք է փորձենք ապահովել, որ այդ շահագրգռվածությունը ոչ միայն պահպանվի, այլ նաև ավելի ամրապնդվի։ Դասընթացը երկօրյա է և հստակ տարանջատված է թեմաների ու մեթոդների, որոնք ներկայացվում են, հետո միասին մշակվում։ Կազմակերպիչները դարձյալ շեշտում են, որ իրենց գլխավոր սպասելիքը ծրագրի արդյունավետությունն ապահովելն է։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Թումանյան։ Ինը մեկ մեկի այսօրվա թողարկումը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 օպերատոր Էլինա Անդրեասյանի հետ։ Խնդրեմ ներկայացրեք, ինչ դեպքեր են գրանցվել։ Այսօրվա հերթապահության ընթացքում ստացվել է շուրջ 100 հեռախոսազանգ, որպես սպասարկված ահազանգեր չունենք, ունենք ընդամենը 1 փոխանցված այլ ծառայությանը հեռախոսազանգ։ Ինչ բնույթի հեռախոսազանգ։ Ուրեմն ասեմ, որ հեռախոսազանգը վերաբերում էր ոստիկանության ծառայությանը, այլ տեղեկատվության չենք տիրապետում քաղաքացին հրաժարվեց տրամադրել։ Իսկ եղանակային փոփոխություններ սպասվում են։ Առաջիկա օրերին սպասվում է կարճատև ամպրոպ և անձրև։ Շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար, շարունակեք հետևել Ֆորտունայի եթերային ընթացքին, կհանդիպենք։